Գիշերը թանգարանում, սա Շոն Լևի հայտնի սարսափ կատակերգության հետ կապ չունի, տարվա մեջ միայն մեկ օր, մայիսին, աշխարհի թանգարանները բացում են դռներն այցելուների առաջ անվճար և մինչև կեսգիշեր. Տոնը ծնվել է Ֆրանսիայում ավելի քան 10 տարի առաջ, վերջին տարիներին թանգարանային գիշերներ լինում են նաև Հայաստանում. Ինչ կարելի է գտնել Երևանում թանգարանային գիշերը, պարզել է Սյուզան Չիչակյանը. Այցելուների թվով ռեկորդային է Կաֆեսջյան արվեստի հիմնադրամը։ Անցյալ տարվա ընթացքում շուրջ 1 միլիոն մարդ նախընտրել է այս թանգարան։ Թանգարանային գիշեր ակցիան Կաֆեսջյանի կազմակերպած միջոցառումների միայն սկիզբը կլինի։ Հակոբ Հակոբյանի հողեղեն գույների երկխորագրով ցուցահանդեսը այցելուների համար բաց կլինի արդեն վաղը առավոտյան ժամը 12-ից։ Միջոցառումների շարքը այստեղ կշարունակվի մինչև մայիսի 18-ը։ Թանգարանների միջազգային օրվա կապակցությամբ Կաֆեսջյանում նորից կլինեն մի շարք անակնկալներ։ Մայիսի 18-ին թանգարանների միջազգային օրվա կապակցությամբ մենք բացելու ենք ևս մեկ ցուցադրություն, որը կոչվելու է Կասկադը հիշողության մեջ։ Մենք կներկայացնենք շատ հին արխիվային, ոչ այդքան հին, բայց բավականին արխիվային նյութեր Կասկադի պատմության մասին եւ նույնիսկ նախակասկադյան պատմության մասին։ Դրանք կլինեն լուսանկարներ, այլ նյութեր, ցուցադրությունը կբացվի ժամը 1-ին մամսի 18-ին։ Սյուզան Չիչակյան, Ալբերտ Կալստյան, Լուրեր։ Ժամանակակից միտումները Հայաստանում ցուցադրելու եւ աշխարհին հայկական մշակույթի լավագույն նմուշները ներկայացնելու առաքելությամբ 2009-ին Հայաստան եկած Գաֆեսջյան թանգարանը սկսվում է հենց Կասկադի դիմացի պուրակից։ Այստեղ են մոնումենտալ քանդակների լավագույն հավաքածուներից մի քանիսը, եւ դա դեռ ամենը չէ։ Հիմնական ցուցադրությունները թանգարանի ներսում են։ Այդ օրը թանգարանների միջազգային օրվա առիթով այստեղ կցուցադրվի Կասկադի հիշողության մեջ լուսանկարների շարքը։ Եթե անցյալ տարի հոսքը երեկոյան կողմեր ավելի շատ սկսվել, ապա այս տարի մենք գրեթե առավոտվանից 12-ից ժամը ունեինք հսկայական քանակի հոսք այցելուների։